Իրավաբանության արդեն մեկ ամիս անցել է, ինչ ներդրվել է առողջության ապահովագրության համակարգը, բայց բավականին շատ են դժգոհությունները, մարդիկ դժգոհում են, որ քիչ ծառայություններ են մտնում համակարգի անվճար սպասարկողներ, արդյոք դրանք վերանայվելու են։ Մի հատ կասեք, այդ ինչ հարցում եք իրականացրել դժգոհությունների, որ այդպես ընդհանրական հարցը տալիս եք։ Ես օրական մտնում եմ գոնե մի բժշկական կենտրոն, մի ամսվա մեջ տասնյակ կենտրոններ եմ գնացել, երևի ստանում եմ օրական մինչև 120 մեսիջ, հաղորդագրություն, նամակ, որոնք, այո, դրանց երևի 15-20%-ում կան դիտարկումներ, առաջարկներ, հավելյալ պահանջներ, օրինակ, հարգելի գործընկերներ, հիմա շատերը գրում են, որ խնդրում ենք ծնկան հոդի էնդոպրոտեզն էլ մտցնել։ Այո, բայց գիտեք, բացի 80%-ը, բացի այդ 20%-ի, այսպես առաջարկներ դիտողություններից, 80%-ը շնորհակալություն է, օրհնանք է եւ ի վերջո իրենց գլխավոր կարիքի բավարարման մասով շատ դեպքերում անգամ իրենք զարմանում են, որ սա հնարավոր էր։ Ես ձեր նշած ոչ տրամադրություններն եմ տեսել, լսել եւ արձանագրել, դրա համար հարցին էլ չեմ պատասխանի։